Ամբողջ աշխարհը գրավել են զոմբիները, տեղի է ունեցել զոմբի ապոկալիպսիս, իսկ ես սովորական փայտահատ եմ և ապրում եմ իմ մեքենայի մեջ։ Նախորդ սերիայում Գետի Ջուրը լսնելուց ես գտա մի թուղթ, որի մեջ գրված էր, որ Սիբիրում զոմբիներ չկան և բոլոր մարդիկ կարող են գալ այնտեղ։ Եվ ես նույնպես որոշեցի ուղևորվել դեպի Սիբիր, և նավում գտա մի քարտեզ, որով էլ կարողացա կողմնորոշվել, թե ինչպես ուղևորվել դեպի Սիբիր, բայց հանկարծ ճանապարհին ես հանդիպեցի գետին պառկած մի մարդու, երբ ես նրան օգնեցի, նա պատվեց, որ նրա վրա ինչ-որ մարդիկ են հարձակվել, և երբ մենք փախանք ու նստեցինք մեր մեքենան, նա ինձ հրամայեց մեքենան կանգնեցնել, և հանկարծ լսվեց կրակոց։ Ես ինչ էր, ես ում կրակեցիր, շանն էի փրկում։ Ինչ շուն, ես ի՞նչ լավ շունա, ես վախեցա, իմ արդ սկզբից մտածեցի, թե ինձ ես կրակում։ Բա ես քեզ կկրակեմ, հլը մի րոպե, ես ինչա, հեռադիտակ, դզեց, շատ լավա, ինչ էի ասում։ Լսի, քեզ ինչ-որ բան ունես, որ կարա բեզինի բակը պայթեցնի։ Բեզին, լավ կլիներ դրուժբես զապրավկա անեմ, այդ մեքենա թեջ դրուժբան մեջ, դե մեքենաս դիզելով աշխատում, մի րոպե, բայց բեզին պայթեցնելու համար զենք ունեմ։ Շատ լավա, ուրեմն լսի, դրանք 3 հոգի են ու բեզինի բակի մոտ են հավաքվում, գնում ես կրակում, գմփում, ու սյո, ես կարում եմ իրանցից վրեժ լուծեմ, մի րոպե, բա իմ օգուտը տեղ ո՞րն ա, ընդել լիքը վեշեր կա, կեսը կվերցնես քեզ, կեսն էլ կմնա ինձ։ Լավ, համաձայն եմ։ Դե թաքուն կգնաս չբռնվես, բա դու, ես մնամ, համ շանը օգնեմ, համ էլ մեքենային տիրություն անեմ։ Լավ, դե ես գնացի։ Թաք, պաստորեն դե ինձ, չգիտեմ ես մարդուն արժեր վստահել թե չէ, բայց դե մեքենասի գողանա ինչ, դժվար թե ես իրան լավություն անեմ ինքից խափի, վերջի վերջո աշխարհում դեն շատ մարդիկ չենք մնացել, ինչի պտի խափի, համ էլ եթե իրոք իրան թալանել են, լիքը վեշեր կլնի ստե, ես ինչ մտածելու բան ունեմ, արա ես ինչը, սյո, մնաս թաքուն գնանք, դրանք չբռնվեն, հեն անտեղ են աշկից, սպասի, լավ ես հեռադիտակը գտել եմ, հեռադիտակով նայեմ, հենա են իրանք, սրուցում են, են էլ բեզինի բակը, գրացա բեզին, մենակ թե մեջը բեզին ընլի, թե չէ սրանք ինձի կգյուլ են, ձերները ավտոմատ կա։ Լավ, մի երկու շիշ ջուր խմենք, մարդս է դի կարողա դրանք ինձ բռնեն, հիմա էլ ծարավ չմեռնենք, որը կարողա ինձ նկատեն, չնայած չէ, սյո, կրակում եմ։ Արա, ես ոնց գմփաց, վայ մամա ջան, արա ես ինչ էր, լավ, սյո, շտապ պետք ա գնալ Լյուդվիգի մոտ, վերցնենք ու գանք ստեղ դրանց վեշերը վերցնենք, դրանք ինչեր ունեին, դակ, կարևորը մեքենան չի տարել, ճիշտ արեցի, որ վստահեցի, Լյուդվիգ, դրանց պայթեցրեցի, ապրես, դե սյո, էս շանը վեկալ նստի մեքենան գնում ենք, կարաս ես անգամ առաջ չնստես, չէ, նստում եմ հետևին, համ էլ շանը մի քիչ օգնեմ, լավ, ի՞նչ ա եղել շանը, չգիտեմ, աչքիս զոմբիները կծել են, լավ, դժվար թե զոմբիների կծածը շանը վարակի, սյո, ի՞չի, որայս ոնց ա վարվում, չնայած լավ ենք պրծե, երույս տերանք ջրի ցիստերն կար, որայս ի՞նչ դարակա, որա, գործիքներ, չնայած ինչի սա պետք, վերցնեմ թե չէ, հելա արիստե, ի՞նչ ա եղել,
Արի կիմանաս։ Ահ։ Օժո։ Արա ափսոս ասրան կարա տելևիզոր բան։ Ոչ մի բան պեչի։ Հա, մեջ ուտելիք բան կա, չէ, դատար կա։ Արա ափսոս ասրան ինչ ենք անելու, չեմք էլ կարա հետներս վերցնենք։ Ով ասես չենք կարա։ Դու գործիքներ բան ունես, այն դարակում կա։ Շատ լավ, ուրեմն ասում ենք գործի։ Ինչ գործ։ Լավ, ես մենակ կանեմ։ Լյուդվիկ։ Ձյաս Լյուդվիկ, հան մի բան ստացվում, հա։ Վայ հորը սարև, ես ինչ թույն ես սարքել, արա դարակները բան, արա ջան, ջան, արա, մերսի Լյուդվիկ ձյա, գազը բանը սա դերել ես, արա, հան վեշերս ես տեղա, արա, թույն, մերսի Լյուդվիկ ձյա, արա, զանավեսքիք, արա լստեն այ, խալաձենիկ, բան, զանավեսքիք վապշե դրանց մասին չեմ էլ խոսում, շատ թույնա, դեա, բա չես գալիս, այն մնացած գործերն էլ անենք, տեսնենք ստերանք ինչ կա չկա, չէ, ալը չեմ պրծի, լավ, տենանք ուրիշ ստերանք ինչ կա չկա, Այսին զիբիլներ արա, ես չեմ հասկանում, սրանք կամ բան ինչի են դրել, որ մեջ մի նորմալ բան չկա։ Դե ակստելա զիբիլներ, չնայած, ես մեկը կարելի է հագնել, լավ ես գլխարկը չեմ վերցնի, թե չէ վաբշե բոմժի տպավորություն կթողնեմ, ամեն մեկը մի ուրիշ բրոնյա, Ես լապատկեն մեքենայում ասունեմ, երկրորդ հարկելը պետք չի բարձանալ, որայս ոնց եմ ստերանք, պայթեցրե, գերկա, գերկան կարելի ավերցնել, որո, լավ այս խոտերը բանը չի վարվե, հհհեն, որա երկրորդ հարկում են ես սա խոտեր, որո, լիքը ուտե, լիք շատ լավա, Լյուդվիկ ձյայի համար էլ թողնեմ, ես այդքան տեղ չունեմ, որ սրանք սաղ վերցնեմ, ես քեզ սենց, ես քեզ սենց, սրանից էլ, ես սրանից, սյո, կանանք արդեն գնակ, չնայց ես մեկը չնայց, ելը մի լոպե, արա, զենք էր, ջան արա, Լավ ես ավեմը թողնեմ լուդվիկ ձյային, մեկա պատրոն չկա հետը, հինգ պատրոնանոց ավեմը վերցնում եմ հետս ինչ անեմ, ես զենքերի պատրոներից վերցնեմ, մոտս է տեղել չկա, որա բեինս ուն, որա ջան, սյո, իչանք ներքև, ջան որա, լուդվիկ ձյա, սարքեցիր, Հա, համարյա վերջացրի, հա, դենդե զենք, բան, երկրորդ հարկում ուտելիք, ամեն ինչ կա ես տեղ չունեմ, գարաս գնաս վերցնես, հա, կվերցնեմ, մեկ այս տեղ եմ մնալու, ոնց տեղ ես մնալու, բա իմ է չես գալիս Սիբիր, չէ, ես տեղ եմ ծնվել ստել, կմերնեմ, մեկ աստելիք ուտելիք բան կա, առաջիկա մի ամիսը կկարողանա մնամ, դրանից հետո էլ կիմանանք ինչ ենք անում, միջև հետ էլ ոնց էլ չնես, ապոկալիպսիսը դզված կլնի, լավ, մերսի լուդվիկ ձյա ես ամեն ինչի համար, դե իչի ներքև դե ես էլ գնում եմ, ուշը արդեն, երկար ժամանակա ստենք, պետքա հասցնեմ գնամ Սիբիր, թե չէ ինքան մարդա գնալու էլ տեղ չի լնի, լավ, բարի ճանապարհ քեզ, հա, մերսի շատ լուդվիկ ձյա, ապրես ամեն ինչի համար, դու էլ ապրես, դու որ չլնիր, Հիմա այդ անասուներին սպանած կլնեին, հա, լավ, գնացի, հաջողություն ձեզ, լավ, գնա, դրակիչնենք, որա, շունը երբ հասցրեց ինձ մեծանա, այվի կեզ էր սիրենք հաջողանենք, սյո, գնացինք, առադեխոտ ընգելի, սյո, ապրս,
Ոնե միչես հիվիտ կձգես։ Ելեն քաճանապար ունեն գնալու։ Լավա Լյուդվիգցան մեքենաս սինունացրեց։ Ա երկու ժամ ա ճանապար են գնում։ Օրո։ Օրո։ Կարո՞ղ ես տենենք մարդ մուրցը, ինչն է սա փայտերի կամպանիա, դժվար թե միշտ էլ փակ ա լինում։ Օրա սաղ փշալ արեր, այս էլ ոչ մի ձև չեմ կարա բացեմ։ Ո՞նց եմ գնալու։ Օրա, սա մեծ խնդիր ա։ Եսի ոչ մի ձև չեմ կարա բացեմ։ Պետք ա մտածել, ո՞նց ա բացել։ Փշալարերի վրայով չեմ կարա գնա, մեքենաս կփչանա։ Ջրով վարյան չի, ստերանք է սաղ ջուր ա։ Պետք ա մտածել։ Այ արա, ի՞նչ եմ անելու։ Մտածենք, հասկանանք։ Արա, դրուժման էլ չի կտրի եսի։ Ի՞նչ եմ անելու բա։ Հեն, ես անտերը ո՞նց բացեմ։ Լավ, մնացը ռազգոն հավաքեմ կամ խփեմ, ինչ լինում ա լինի, էլ ուրիշ տարբերակ չկա։ Սո, գնացինք։ Լավ, այ ին զատնի տանք։ Լավ, այ մաշնես դու կարաս։ Լավ, այ արա, վայ քու արա, փշալարերին խփեցինք։ Վայ քու արա, կարևորը անցանք։ Որես խիտ անդաղեց, ենա պճանալու էլ ես անտերը, մեխանիկ էլ չկա տանեմ տամ սարքի, լավ էլի արա, էլի դանդաղեց, այ հորս արև, արա, վայքու, արա, լավ էլի, ես անտերը զզվցրեց էլի արա, լավ ես ուր ենք եկե, տեսնենք, Արա, ես ինչ արյունա, արա, սաղ ստերանք արյունա, ա, մարդ են սպանեստի, արա, վայքը, միրոպ է, ես ինչա, կամազ, արա, էլի մարդ են խպե, երևի շոֆերնա, հելը միրոպ ես, կամազ դոմիկ, ա, Հայլ են դի կրավատկա հոնց որ, հն, շկավ բան, ահա, շատ լավա, կարևորը եթե մեքենաս պճանա, գոնե սակը նստեմ գնեմ, ենքանվոր մարդ չնի, դավայ, մտնենք ներս, հն, ու հն, ես սեղան, երկու հատ կրավատ, շատ լավա, Արա, դաժը պեջի համար տեղ կա, լավ ա, չենք մրսի։ Սունդուկում բան չկա։ Ինչ անենք։ Լավ ես սերանով էլ կգնամ, են անասունը դանդաղել է, լավ չի աշխատում։ Ես վեշերս դնեմ ստեղ, սրանք դնենք ստեղ, չնայց լավ է։ Ես պատրոնը բանը վերցնեմ, ինչի եմ դնում ստե, թող ուտելիքները մնա, կգնամ մեքենայից ապրանքներն էլ բերեմ, ու սյո, ես մեքենայով գործերս կանեմ, ըհը, դուրս գանք, ըհը, լավ մեքենայր, դակ, գնանք մեքենայից վեշերը վերցնենք, Ել չկա չկա սա արդեն վատ աշխատում։ Ապսոս Լյուդվիգյան ենքան սարքեց վեշերս ուրա։ Վեշերս։ Արա վեշերս ուրա։ Վայ Լյուդվիգյա։ Աննասունը արա։ Սա վեշերս վերցրելա։ Ուտելիքներ բան։ Դեղ մեղ ինչ կար չկա սա վերցրելա արա։ Վայ լյուդվիկ ձյա, վայ լյուդվիկ քո տատին հետևիցը սանի արա, վայ լյուդվիկ, լյուդվիկ, վեշերը սաղ տարել արա այդ անասուն է,
Բենզինի բակս էլ է տարե, սնա մեջ ինչ է, դիզել, հա, դիզել է, հոտեն է գալիս, լավ է գոնե, կամազը կկարողանամ զապրավ կանեն, մի րոպե, կարող է, առաջ է դժվար թե, ստերանք հաստատ դրաշ չեմ լինի, ես մասերում է չկա չէ, Vay mamacın. İsteyen ki şura abrank mabrank ka. İsteyen ki mora çanayım. Galut. Çe isteyen ki çıka. Es inça. Oro es inç kore posa. Aa isteyen vol payta katrumen. Mena sort nere berimen lesnum ste. Humus sarkım. Ya, es mosne miçev 10 tona pahum, ha? Ya. Lav, anvat chi. Miçev 10 tona pahum, ha? Mekenas 7 tona ya, etel kara pahi. Lav. Es şenke çime ta tenam inç ka. Lav, parza te inç ka. Ekek. Զազվացրին արաս ծրանքել, որդ է գնում ես ես անասուններն են արա եղկ, զզում ենք արաս ծրանցից, արես դուրը ըհն ես սենց, նավ, եթե զոմբիները հավակվել էին, էլ ինչ որ զոմբի մամբի կլնի, ես ինչ կարոպքիքը, չէ հետա կրքիր բան չկա, կացին, ա, կացին ես են անասունը տարել ես սրանք վերցնեմ, Ահան։ Օրա պեջ կա։ Կակրած ես էլ կամազի մեջ կարամ դնեմ, բայց լավ այդ վաղը կանեմ։ Հիմա հոգնում եմ։ Հիմա պետք չի, հիմա ստերանք ենք ուսումնասիրում։ Տակ։ Լոմ շատ լավ է։ Լիքը կռավատներ սրանք ստեն քնում ահան։ Ուտելիքները շատ լավ է։ Ես քեզ սենց İçnek Esinçe Den dener Pastoren En polsa sens en batsel Lav Sırak ինձ հաստատ պետք գա Ունես դուրը խիչի բացվում Ելի կացինի օգնությանը պետքա դիմենք Բացվի Օրո Ara mekenas var bu ara. Ara hesa saur vora kıtıraki. Tanem kısım en posi mas ara. Vay ku lava. Ara ara sin çanım ara. Zor ruvem kışım. Aa saur vora kapayti. Az kol kek kıkıpi ara. Vay ku ente ente nura. Mirupe santeri bırtink da vay ara gınayli. Ահան, սյո, պայթեցնենք, լավն են անգնի ես փոսի մեջ քան, հետո պայթի, անիմաս ասկոլք է գխպելու այնց, Ահան, պայթեց, արա լավ էլի, մեքենաս ապսոզ էր, բայց դե ես ավելի ապսոզ եմ, Ահան, Դենս հիմա գլորվես ներքև, մութն էլ ընգավ արա, սենց առակ մութը խի ընգավ, լավ ջուր խմենք, կարող այն ներքևները ընգած լինի, չնայած լավ է, խորքերն է գնացել, բայց դե ոչինչ, ճիշտ արեցի թե չէ հետո, պայթեր հիմա էլ, ինչ էի անելու, լավն էնա նայենք դնենք ստերյանք, İnş ka, ez gişer ez tek mınam, eto, ez kamazov ka gansnenk mer gortserin. Elin çanem. Tak. Ez kesinç. Ay. Batsvi ara. Բացվի,
Ana hiçi batsvum. Ana ժողովուրդ, բաժան օրտագրվեք ալիքին ու դրեք լայք, որ բացվի։ Ա, ըհան, բացվեց, մերսի։ Բրոնժիլետ։ Արա, ու հրացան։ Դրաբավիկա, բայց մեջը պատրոն չկա։ Ես էլ դրաբավիկի պատրոնները թողեցի են Լյուդվիգի մոտ, արա, դրա անունը չեմ էլ ուզում տամ, բայց ես բրոնժիլետը կվերցնեմ, զենքի համար տեղ չկա, հլը մի րոպե, բայց են բրոնյան էլ ահակս, լավ է, ես բրոնյան կհանեմ, ես բրոնժիլետը հակնեմ, ըհն, սենց ավելի լավ է, թե չէ, այն մեկ ինչ էլ բոմժի տեսք ունեի, բայց սենց էլ կարող եմ մտածեն, թե զինվորական եմ, լավ է, ջանդա, էլ ինչ անեմ, գնացինք, գնանք տենանք ինչ ենք անում, սախտաները պրծաչ, նույս չէ, սրանք բլոգ պոստեր են, ստե նորմալ բան չի լինի, բայց ստե տունը այս սրա մեջ ինչ-որ բան կլնի, չնայած հողերի մեջ ընկած տունը դժվար, երևի սրանիցքի տիրություն չեն անում, իրանցը չի, տենաս ինչ կլնի, կարող ազ զոմբի բան էլ լինի մերջը, արա կանսերվա, պետի մեզ պետք ա ու սոգ, ես շատ լավ ա, ըհն, ես էլ սենց, գնանք տենենք ինչ ենք անում, արա բայց մեքենաս ափսոս երել է, արա, չնայած ինչ պետք ա անի, լավ սա դնենք ստե, գնանք հանգիստ քնենք, ես անգամ է ստե քնենք, հերիքանք ինչքան մեքենայի մեջ քնեցինք, ես ապոկալիպսիսի օգոտներ են զորով տանը մեջ կքնեմ, ոչ մեկ չի կարող ասի դուրս եկեք, որտեղ քնենք, սա աստիճաններն է, ստե քնելու տեղ չկա, սունդուկում բան չկա, հենց ստե էլ կքնեմ, հարակացրեք, մտեք մեքենան, ոխ, այս հլը սենց լավ չէի քնե, կարևորը գիշերը զոմբի բան չի եկե, երազիս մեջ մեքենաս չի եկե, լավ, տակ, բարարանը ճիշտ է, սա պետքա վերցնեի, որ դնեի կամազի մեջ, բայց կրիշում կարող է հետաքրքիր բան լինի, ոյ, չէ, հետաքրքիր բան չկա, լավ, չորսատը ինստումակը հերիքի, ոյ, հալս ես լավ չէի կնե, բայց ուշա, բայց արդեն պետքը գնանք, արդես խիչի կանդվում էրը, լոմով ավելի լավը կանդեմ, իէ, հանր ես ինչ ապուշ լոմը, գործիքներս այս սաղ են լյուդվիկը վերցրեց, վայ լյուդվիկ, լյուդվիկ, վայ լյուդվիկ, լյուդվիկ, տենց բան են անում արա, ես իրան պրկե եմ, ինքը սաղ վեշերս վերցնի, գիտ է, որ շտապում եմ գնամ Սիբիր, դրա համար գիտի, որ հետ չեմ գնելու, երես դուր ինչ անում ոտս արա, անասուն ենք ընդ ծաները, տենենք ստե, ըհն, ուրիշ բան չկա, վերջ գնացինք ստեից, երես դուր էլի չի բացում կացինի հույսին ենք մնացի,
Գնանք մոտ գետի մոտ թարմանանք, ջուր խմենք բան, այ, լվացվենք մի հատ, ջուրն էլ լցրեցի, առաջ չեմ հիշում ինչ պետք է անեի, մի օպե, հա, հիշեցի, պետք է վառարանը դնեմ կամազի մեջ. Ah!